Ցիլոյով մարդ։ Մի վախեցի Կարապետյանից։ Նախ քո համար ցիլոյով մարդ չի։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ա, այդ մեկ։ Երկրորդ, ինքը մի բանից ա վախենում։ Վախենում ա, որ դուք մինչև նոյեմբեր միլիարդատերից չախ հավեսով տղեքից վերածվելու եք բոմժերի, որտեւ էդ սաղ վերադարձնելու եք պետական բյուջե։ Ումի՞ց են վախենում, ձեզանի՞ց, այ մերժվածների կուտոկ։ 10 տարի հրողբերդ ղեկավարեց էլեկտրական ցանցերը, ի՞նչ եք արել, քանի՞ հատ ենթակառույց եք փոխել, հն, ի՞նչ եք դրել ձեզ ես իմ ում տեղը, հն, ասում ա մի վախեցի, ինքը չի վախենում։ Վախեցողը էսքան բան էս պետության համար չէր անի, այլ զադնի կտար սիրուն ձևերով, պատերազմից հետո հրաժարական կտար, կհեռանար ու կհաստատեր, որ դավաճան ա, այլ ոչ թե կմնար ու կպայքարեր։ Դավաճանությունն ու վախը բնորոշ ա ձեզ ու ձեր ֆրակցիաներին։ Ձեզ խելոք պահեք մի հատ։ Հանգիստ եղեք, ընտրությունները էսա կեղնի, դուք Աստված, Աստված կանչեք, գոնե ընդդիմադիր եղնեք, որ հացի փող հասցնեք, որովհետև մինչև նոյեմբեր, ես ձեզ հավաստիացնում եմ, այն միլիարդները, որ դիզել եք ժողովրդից վերցնելով, հետ եք տալու պետական բյուջե, որովհետև Հայաստանի Հանրապետությանը պետք են գումարներ, որովհետև մենք ընդլայնվում ենք։ Կներեք, ժողովուրդ ջան, մի քիչ հուզվեցի։ Ասում ա, բանը, մի վախեցի։ Վայ, վերջն ա այս տղան, ժողովուրդ։ Վերջն։ Ինչևէ, սիրելի հայրենակիցներ ջան, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք, կեցցե քաղաքացիական պայմանագիրը և Նիկոլ վարչապետ։